Դուք տեսել եք քաղաքում զբոսնելիս զույգերը, որ քայլում են, եւ տղաները այսպիսի շարժումով աղջիկների վզերից բռնած հենց քաշում են, եւ շատ դեպքերում, երբ որ ես նայում եմ այդ աղջիկների հայացքներին, ես տեսնում եմ, որ նրանց դա հաճելի չէ։ Բայց մի անգամ Օպերայի մոտ նստած ես տեսա մի զույգի, տղան նույն ձև այսինքն քայլում էր աղջիկա հետ իր վզից բռնած, որից հետո այդ աղջիկը բրդեց նրան, հրեց, ասաց, որ նրան հաճելի չի, երևի շատ էր զգուշացրել, հերթական անգամ էր, որից հետո տղան վերցնում է ձեռքերով այդ աղջիկա վզից եւ չեմ ուզում ասեմ ինչի նման, եւ սենց հրում է նրան, ասում է՝ լավ չես, արա։ Ես չգիտեի ինչ անեի, ես իրականում ապշած էի, ես իմ կյանքի ընթացքում երբևէ սենց բան չէի տեսել։ Մտածում էի մոտիկանամ, բայց որոշեցի, որ դա չանեմ, չգիտեմ, գուցե եթե սխալ եմ, գրեք մեկնաբանություններում, գուցե պետք էր մոտիկանալ։ Ամենայն հավանականությամբ այդ տղայի մեքենայի լուսամուտին կպցրած կլինեն հայ մեծերը՝ Նժդեն, Մոնթեն, Անդրանիկը, բայց ոչ Նժդեն, ոչ Մոնթեն, ոչ Անդրանիկը, ես վստահ եմ, իրանց կանաց հետ այդպիսի ձև չէին շփվի։ Կա լուծում, լուծումը պարզ է շատ, պետք է այդպիսի մարդկանց հետ չշփվել։ Խոսքս ոչ միայն աղջիկների մասին է, նաև տղաների։ Մեր շրջապատում, երբ որ ինչ-որ մի տղա մեր ընկերներից, եթե մենք տեսնում ենք, որ անհարգալից վերաբերմունք է ցուցաբերում ոչ միայն աղջիկների նկատմամբ, չգիտեմ, մատուցողների, կապ չունի, ինչ-որ մարդկանց, մեծերի հանդեպ, մենք այդ մարդկանց հետ ընդհանրապես էլ չենք շփվում։ Պրոստը գիծ ենք քաշում, եւ այդպես մենք կկարողանանք հասարակական իմունիտետ ձևավորել, որտեղ այդ մարդիկ, որոնք չեն կարող հարգել մյուսին, ընդհանրապես նրանց ձեռքը ոչ մեկ չի սեղմի։ Եվ ամենակարևորը ասեմ, որ մեր հասարակությունում շատ է դա տարածված, այն է, որ տղաները բաժանվելուց հետո, երբ որ շատ դեպքերում աղջիկները նրանցից բաժանվում են, նրանք երբեք չեն ընդունում նրանց սխալը եւ ավելի վատ արտահայտություններ կարող են իրանց թույլ տալ։ Նրանք կարող են ասել, որ ինչ որ բան են իմացել աղջկա մասին, այդ պատճառով են նրանք բաժանվել։ Արդեն խաղալով աղջկա ոնց որ արժանապատվության հետ։ Դրա համար այդտեղ այդ գծերը ինչքան էլ իրանք նուրբ են, բայց նրանք շատ կարևոր են եւ կարմիր են։ Եվ ես խնդրում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր նայում են այս տեսանյութը, այդ գծերը պահեն, չխաղան մարդկանց արժանապատվության հետ։ Եթե մենք ուզում ենք առողջ հասարակություն, մենք պետք է հարգենք մեկս մյուսին։ Ես ձեզ խնդրում եմ, դա շատ չափազանց կարևոր թեմա է Հայաստանում։ Շնորհակալություն, եթե մտքեր ունեք այս թեմայով, գրեք, ինձ թվում է, որ դա շատ կարևոր է։